Այս տեսանյութում ես ուզում եմ միասին ապացուցենք լոգարիթմերի հիմքի փոփոխության հատկությունը, որը մեզ ասում է, որ եթե ունենք լոգարիթմ a հիմքով x x, ապա սա հավասար է լոգարիթմ b հիմքով x x բաժանած լոգարիթմ b հիմքով a։ Հիմա տես, այս հատկությունը շատ օգտակար է, երբ դու շատ ես օգտվում հաշվիչներից, եւ քո հաշվիչը կարողանում է հաշվել միայն 10 հիմքով լոգարիթմեր։ Օրինակ, եթե դու ուզենաս հաշվել այս լոգարիթմը, լոգարիթմ 3 հիմքով 25, դու սա կարող ես գրել այսպես. log 25 բաժանած log 3։ Եվ այստեղ ես լոգարիթմի հիմքը չեմ գրում, որովհետեւ այստեղ հիմքը 10 է։ Մենք հաշվելու ենք 25-ի եւ 3-ի լոգարիթմերը 10 հիմքով։ Երբ քո հաշվիչը միանգամից սրանք կհաշվի, եւ դու կբաժանես եւ կտեսնես, թե ինչի է հավասար 25-ի լոգարիթմը 3 հիմքով։ Լավ, իսկ հիմա արի ապացուցենք այս հատկությունը։ Մենք այստեղ գրել ենք, որ լոգարիթմ a հիմքով x-ը հավասար է ինչ-որ բան։ Արի դա նշանակենք y-ով։ Լոգարիթմ a հիմքով x-ը հավասար է ինչ-որ y։ Y, ահա։ Հիմա սա նույն է, ինչ որ ասենք, որ i y աստիճանը, i y աստիճանը հավասար է x։ Արի ավելի լավ է այս x-ը մի քիչ այս կողմից գրեմ, որպեսզի մենք կարողանանք երկու կողմն էլ լոգարիթմի տակ անցկացնել։ Այսինքն մենք կհաշվենք աջ եւ ձախ կողմերի լոգարիթմերը, եւ դրանով մեր հավասարությունը չի փոխվի։ Արի հիմա հաշվենք լոգարիթմ b հիմքով սա եւ լոգարիթմ b հիմքով x-ը։ Եվ մենք լոգարիթմերի հատկություններից գիտենք, որ այս ձախ կողմի արտահայտությունը նույն է, ինչ որ y անգամ, մենք այս աստիճանացույցը բերում ենք լոգարիթմի դիմաց։ y անգամ լոգարիթմ b հիմքով a։ Եվ սա էլ հավասար է լոգարիթմ b հիմքով x։ Դա այստեղ արի հավասարման երկու կողմերը բաժանենք լոգարիթմ b հիմքով a-ի լոգարիթմ b հիմքով a-ի, եւ կստանանք, որ y-ը հավասար է լոգարիթմ b հիմքով x բաժանած լոգարիթմ b հիմքով a։ Եվ մենք գիտենք, որ մեր y-ը հավասար է a-ի սրան։ Հիմա ինչ է ստացվում։ Մեր y-ը հավասար է այս սրան, սպասի ես սա կրկնօրինակեմ եւ տեղադրեմ այստեղ, այս սրան, որն էլ իր հերթին հավասար է այս սրան։ Արի այստեղ գրենք լոգարիթմ b հիմքով x բաժանած լոգարիթմ b հիմքով a, b հիմքով a։ Եվ հենց այլ մեր լոգարիթմերի հիմքի փոփոխության հատկությունն է։ Այսքանը